Ազգանմը թունցա, անմը ազգանմը։ Հայատեջը վարդուր, աբարդումի։ Մալադեց։ Քանի տարեկանս։ 200 Վայ։ Ներկան ու անցյալը իրականությունն ու երևակայականը վերջերս հաճախ է խառնում Վարդուր շտատը, բայց երբեք չի շփոթում ով է ինքը եւ որտեղից։ Գանձասարյա աղջիկ։ Մի քանի ամսից կյանքի մեկ դարը կբոլորի գանձասարցի տատը, հեշտ չի ապրել, հայրենական մեծ կռիվ է տեսել, սովի տարիներ, արցախյան մի քանի պատերազմ, օրձերության էլ 100-ի շեմին մնաց անտոն դեռ քնում արտանում է վախը սրտի մեջ։ Բայց վախում։ Վախում ես, էստի ձերքը աս բնդ փռնաս կկենաս։ Լավ։ Տիկին Անահիտը տատի աղջիկն է։ Բռնի տեղահանության օրն ինքն ու ամուսինն են 100-ամյա անկողնային կնոջը մի կերպ համոզել, տնից դուրս բերել, ճանապարհ ընկել։ Իմ մամա էս տեղանք մեքենայի հետևը, մենք էլ մարդուկին դեմոնաս։ Չածած մեքենայի, սնայդը թխած մեքենայի, բենզինը բակն էր ծակվել։ Նախընտրեցին գալ Երևան, մինչև այստեղ տուն կգտնեն, կվարձակալեն, թեժ գծով կապվեցին աշխատանքի և սոցհարցերի նախարարության հետ, խնդրելով անկողնային կնոջը հարմար մի կացարանում տեղ տալ։ Նախարարությունից արձագանքը չուշացավ, արագ կազմակերպեցին, որ Վարդուր շտատը տեղափոխվի քանաքեր Զեյթուն վարչական շրջանում գործող սոցիալական տուն։ Արդեն մի քանի օր է, ու որքան դեռ հարկավոր կլինի տատիկը ապահով ու տաք տանիքի տակ է սոցաշխատողների հոգատարության ներքո։ Ես իրան համար 100% արխային եմ, լավ խնամքի կենտրոնա։ Բալա։ Հակալ եմ բոլորից, բոլոր, մամա դենիսս։ Դուք կրվատ էլ կավիչ, ինչպես ծրագիրը։ Էյա, չմամա դեսուստ, էսա քինամը դուք կրվատ մտքոնինք։ Առաքելություն Հայաստան կազմակերպության աշխատողների թիմն է այստեղ կազմակերպում տարեց օգնության կարիք ունեցող մարդկանց խնամքը, հնարավորության դեպքում տեղ տալիս։ Շրջում են նաև տարբեր հասցեներով միայնակ ապրող տարեցներին տնային խնամք մատուցում։ Ֆինանսավորումը պետությունից է, աշխատանքի և սոցիալ-հարցերի նախարարությունն է ծառայությունները պատվիրակում։ Անկախ նրանից տարեցները կունենան փաստաթուղթ և կկարողանան այդ պահին ընթացակարգային փաստաթղթերի կարգը ապահովեն, մենք հանձնարարական ունենք այս պահին, որ բոլոր տարեցներին ծառայություններ մատուցենք, ուստի այն տարեցները, ովքեր բռնի տեղահանվել են Արցախից եւ ունեն տնային պայմաններում խնամքի կարիք, միայնակ են, ունեն խնդիրներ գնումներ կատարելու, ունեն խնդիրներ անձնական հիգիենայի հարցերում աջակցության, ունեն խնդիրներ տարատեսակ բնույթի, կարող են դիմել կազմակերպություն։ Նախարարությունը օգնության կարիք ունեցող տարեց նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց խնամքը կազմակերպելու համար գործակցում է տասնյակ կազմակերպությունների հետ, որոնք ընդառվում են մրցութային կարգով։ Հիմա, երբ իրավիճակով պայմանավորված առաջարկվող ծառայությունների կարիքն ավելի շատ մարդ ունի և կունենա, նախարարությունը որոշ քայլեր արդեն նախաձեռնել է։ Որոշ դեպքերում մենք նաև վերապրոֆիլավորել ենք մեր ծառայությունները, որպեսզի կարողանանք ավելի լայն թիրախ խմբերի Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների շրջանում ներգրավենք։ Մեր սահմանված բյուջեն այս ծառայությունների համար ավելի քան 1 միլիարդ դրամ է, բայց մենք չենք բացառում, որ ըստ անհրաժեշտության, երբ որ կգնահատենք կարիքները, վերջնական պատկերը կտեսնենք, նաև կարողանանք ուրեմն այս ծառայությունների ուղղությամբ որոշակի բյուջեի փոփոխման հնարավորություն նույնպես դիտարկել։ Բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար բաց են նաև Երևանի տարբեր վարչական շրջաներում, մարզերում գործող ցերեկային խնամքի կենտրոնների դռները, որոնք աշխատում են հնգորի առեժմով 10-ից մինչև 5-ը։ Այստեղ կարելի է շփվել, նոր ծանոթություններ ստեղծել, տարբեր խմբակներում ընդգրկվել, հոգեբանական աջակցություն ստանալ, նաև օրական 1 անգամ տաք սնունդ։ Այստեղ արտաշատում մանկապարտեզի տարածքում ես թվով արցախցիներ են ապաստան գտել ժամանակավոր, այն մարդիկ, ովքեր ինչ-ինչ պատճառով հոգեբանական ընկճվածության կամ թեկուզ տեղաշարժման խնդիրներով պայմանավորված կենտրոն չեն կարողանում գալ, մեր աշխատակիցները ճաշը հասցնում են մանկապարտեզի տարածք, իսկ արդեն կենտրոն շուրջ 15-ից 20 հոգի այս մի շաբաթվա մեջ արդեն գալիս են։ Օրեցօր իրենց առաջարկներից օգտվողների թիվը մեծանում է, այսօր օրինակ ճաշ են պատրաստել մոտ 100 բաժին հաշվարկով։